Երեք մենք իրականացրել ենք 236 թեստ, որից դրական է 28-ը, սա նշանակում է, որ մենք շարունակում ենք պահպանել շաբաթվա սկզբում արձանագրված զգուշավոր լավատեսությունը, մանավանդ որ նոր բուժվածների թիվն էլ 24 է, եւ մենք առաջիկայում նաեւ սպասում ենք բուժվածների թվի որոշակի աճ, նաեւ եւ նաեւ մեկուսացումից դուրս եկած քաղաքացիների որոշակի աճ. Մենք վաղը պարետատանը կքննարկենք մեր հետագա անելիքները, երկուշաբթի օրվանից, թե ինչ կարգավորումներ պիտի գործեն, բայց այս պահին մեր ամենամեծ մարտահրավերը հետևյալն է, որ մենք, ինչպես հայտնել ենք, վաղվանից արդեն պիտի ստեղծենք 1000 օրը 1000 թեստի հնարավորություն, եւ այսօր նաեւ առավոտյան խորհրդակցություն ենք ունեցել, եւ նախարարը պարզաբանել է այս համատեքստում ինչ պետք է անենք. Մենք առաջին փուլում հնարավոր է, որ այդ տեստերի թիվը 1000 չհասնի, որովհետև այնուամենայնիվ քննարկումների արդյունքում եկանք այն եզրակացության, որ պետք է ցուցում լինի, այսինքն ուղղակի մարդկանց առանց որևէ չափանիշի հրավիրել եւ տեստավորել, դա ուղղակի կլինի ժամանակի եւ ռեսուրսի անիմաստ կորուստ. Վաղվանից մենք ցուցումով մարդկանց, մասնավորապես բոլոր բուժաշխատողներին, ովքեր եւ թոքաբորբով հիվանդ բոլոր քաղաքացիներին հանրապետությունում, ենթադրում են այլ վիրուսային հիվանդություններ ունեցող այլ քաղաքացիներին պարտադիր կտեստավորենք, եւ արդյունքներով թերևս ավելի ամբողջական պատկերացում կկազմենք մեր ընթացիկ իրավիճակի մասին, չնայած վերջին օրերի քննարկումները մեզ բերում են այնպիսի եզրակացության, որ մենք ընդհանուր առմամբ արդեն տիրապետում ենք իրավիճակին, եւ պարզ է մոտավորապես, թե ինչ է կատարվում։ Եվս մեկ ճշտում եմ ուզում անել, կորոնավիրուսի հաստատված դեպքերի կապակցությամբ, գիտեք, որ վերջին, այսինքն տեղեկացնեմ, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում մենք այս թեմային վերաբերվող ամբողջ տեղեկատվությունը ինտեգրել ենք եւ ստեղծել ենք թվային համակարգ, որտեղ օնլայն ռեժիմով գործնականում թարմացվում են տվյալները, եւ այս ճշգրտումների ընթացքում մենք հայտնաբերել ենք 12 անճշտություն։ Իհարկե դեռևս եւս մեկ անգամ կստուգվի այդ անճշտությունը, հետեւաբար ընդհանուր թվի հաշվառման առումով մենք պետք է արձանագրենք, որ վարակի մեկնարկից ի վեր Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 921 դեպք, 921 դեպք, առանց այդ 12-ի հաշվառման կլիներ 909 դեպք։ Այսինքն այսպիսի անճշտությունները տոկոսային հարաբերությամբ հնարավոր են, որովհետև դա կապված է լինում երբեմն պացիենտին մի հիվանդանոցից մյուսը տեղափոխելու հետ, դրական ախտորոշումից հետո ախտորոշման վայրից դուրս գալու, եւ դեռևս որևէ բուժ հիմնարկում դե յուրե չգրանցվելու հետ, այնպես որ կարծում եմ, սա իհարկե մեծ բան չի փոխում մեր տվյալների մեջ, բայց մեր աշխատանքի թափանցիկության սկզբունքին հավատարիմ մնալով, մենք այսպիսի անճշտություններ, եթե լինեն, ժամանակ առ ժամանակ կուղենք։